Վերջերս համացանցում տարածվել էր մի տեսանյութ, որում անայտ անձը, անայտ մագնիսի մեքենան վարում է հյուսիսային Պողոտայի ոչ երթևեկելի հատվածում։ Պարզվել է, որ տեսանյութն ունի երկու տարվա վաղեմություն։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ճշտվել է անձի ինքնությունն ու մեքենայի մագնիսը, ով երկու տարի առաջ 2021 թվականի մայիս ամսին BMW մագնիսի մեքենայով երթևեկել է հյուսիսային Պողոտայի ոչ երթևեկելի հատվածում։ Սույն թվականի հունիսի 20-ին կենտրոնականի բաժնի քրեական հետախույզների կողմից տարված բացատրական աշխատանքի արդյունքում տվյալ անձը ներկայացել է ոստիկանության բաժին։ Մեքենայով մտել եմ հյուսիսային Պողոտա մարդկանց համար նախատեսված տեղում, որի համար զղջում եմ։ Վարորդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։